Անհոր եւ որդվո եւ օգուին սրբո, ամեն։ Լուսավորե մեր սրդերը, ո մարդասերդեր, Աստված գիտության մաքուր լույսով, բաց մեր մտքին աչքերը հասկանալու ավետարանիդ ուսուցումները, նաև ցանե մեր մեջ կորնյալ բազիրաներուդ երգյուղը, որպեսի արհամարելով բոլոր մարմնավոր ցանկությունները, գարենանք ոտք դնել հոգևոր նոր ապրելակերպի մեջ, միշտ խորհելով և գործելով ինչ որ հաջելի է քո աչքիդ։ Քանզի տունես մեր հոգիներուն ու մարմիններուն լուսավորումը, Քրիստոս մեր Աստվածը, և քեզի վերընծայենք փառք քո հավիտենական հորդ և քո ամենասուրբ ու կենդանար հոգիդ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Բարի լույս, բարի արաբոտ, սիրելի քույրեր և եղբայրներ, գողջունենք ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի և Լիբանանի Հայաստանյայից առաքելական եկեղեցասիրած եղբայրակցության հոգևոր ամբիոնին անուններովը։ Եվ փառք ուտանք այսօրվան, այս նոր արևածագին համար, նոր օրվան համար, և շնորհակալական մեր աղոթներով կսկսենք մեր օրը, խնդրելով իր առաջնորդությունը և ուղեկցությունը մեր կյանքի ուղևորության ընթացքին։ Այսօր մենք տեսնում ենք հետևյալ խորակրով հատվածը. Հնազանդությունը և անչադումը սեփական գարձիկ են։ Մեծ բարիք է հնազանդությամբ ապրիլ մեծավորիմը իշխանության տակ և չլալ ինքն իշխան։ Շատ ավելի ապահով է հնազանդիր, քան հրամայել։ Ոմանք կհնազանդին ավելի ըստիբողությամբ, քան սիրով։ Այսպիսիները միշտ կդարաբին և դարված են դրդունչկի։ Անոնք երբեք պիտի չունենան ազատությունը մտքի, եթե չհպատակին ամբողջ սրտով Աստծո սիրույն համար։ Քնա, հոնոր գուզես երթալ, հանգիստ պիտի չգտնես, եթե ոչ խոնարհ հնազանդության մեջ, մեծավորի առաջնորդությամբ։ Շատեր կհամարին, թե ավելի լավ պիտի լինեն ուրիշ վայրի մեջ, անոնք կխապին այս կհապարեն դեղափոխության։ Ճիշտ է, յուրաքանչյուրը կսիրե հետևել իր համոզումին, և ավելի հագում ունի դեպի անհատները, որ իրեն բես կմտածեն։ Բայց եթե Աստված մեր մեջն է, երբեմն հարգ է հրաժալին մեր կաղապարեն խաղաղության բարիքին համար։ Ով է մարդը այնքան լուսամիտ և գարող, գիտնալու համար ամեն բան կատարելապես։ Թուն ուրեմն շատ մի վստահ երկու համոզումիտ, հոժար կամքով ու ընտրե նաև դեսագետն ուրիշներուն։ Նույնիսկ եթե քու դեսագետդ լավ է, սակայն կհրաժարիս անգե Աստծո սիրուն համար, և գործեքրես այլ դեսագետմը, թուն մեծ օգուտ պիտի քաղես անգե։ Ես շատ անգամ լսեր եմ, թե ավելի ապահով է ունգընտրել և ընդունիլ խրադը, քան դալ ձայն։ Երբեմն գրնապատահիլ, որ յուրաքանչյուրին դեսագետն լավ ըլլա, բայց մերժել դեղի դալ ուրիշներուն, երբ բարականները և խոհականություն այդպես կպահանջեն, նշան է անպարտավան և գամաբաշտ մտքի։ Ձեզ գմախտենք բարի, խաղաղ, անփորձանք օր սիրեներ, լավատեսությամբ սկսենք մեր օրը, մոռնանք երեկվայի բադահած ցախորդությունները, դեպքերը, և փորձենք այսօր նոր կյանք սկսիլ, համբերությամբ տանիլ բոլոր ցախորդությունները, փորձությունները, որև ամեն վարգյան փորձություններ պիտի լինեն մեր դիմաց, առանց բարգանալու, առանց փորփոքելու, Աստծո ծիմելով միշտ խաղաղությամբ լուծենք մեր հարցերը։ Այդ փառք ուտանք, և շնորհակալություն կհայտնենք բոլոր աղոթողներուն համար, և շարունակենք աղոթել մեր բոլոր հիվանդներուն համար, աշխարհիս խաղաղության համար, և հոգիներու փրկության համար։ Բարի օր ձեր բոլորին, սիրելիներ։